Ելեմ գնահատական տալ իմ նախկին կուսակցության քայլերին, որոշումներին։ Այն իհարկե ինչ տեղի ունեցավ, ինձ համար միանգամայն սպասելի էր, որովհետև ժամանակ առ ամեն ինչ տարում էր դրան։ Իմ շատ ընկերներ գիտեմ, որ ես 2013 թվականին արդեն ասել եմ այս ավարտի մասին։ Կարող եք հարցնել Անահիտ Բաղշանին, կարող եք հարցնել շատ այլ մարդկանց։ Ես ասել եմ, թե ինչով է ավարտվելու ես ամեն ինչը, որովհետև ցավալի բան է ինձ համար, իմ ընկերների համար, և հավատացնում եմ ձեզ, երբ հեռանում էինք, մեկը սանաղմուկ, մյուսը հայտարարություն անելով, բայց չափազանց տեսանելի է, որ ժառանգություն կուսակցության կողմից որդեգրվել է նոր բանաձև, նոր քաղաքական գիծ։ Լավն է, թե վատն է, ես գնահատական չեմ տալու, թող արդյունքները դրա մասին խոսեն։ Այդ գծի բանաձևը հետևյալն է եղել։ Մենք պատրաստ ենք բոլորի հետ, անգամ նրանց, ովքեր իրենց չեն կարողանում ընդդիմություն անվանել, անգամ նրանց, ովքեր իրենց անցյալում որևէ խնդիր ունեն, մենք պատրաստ ենք բոլորի հետ համագործակցել մեկ խնդրի շուրջ, դա իշխանապողությունն է։ Մենք պատրաստ ենք այդ խնդրի, հանուն այդ խնդրի մի կողմ դնել արտաքին ներքին քաղաքական հարցերում մեր տարաձայնությունները։ Ես, քանի որ այ ամենաառաջին հարցը նաև սրան էր վերաբերվում, ես եղել եւ մնում եմ այն համոզման, որ իշխանապողության կարող ես ձգտել միայն գաղափարակից մարդկանց, միայն գաղափարակից ուժերի հետ։ Հետևաբար այնքան էլ մեծ ընտրություն եւ դիտարկելու դաշտ չունես դու, ցավոք սրտի իմ ընկերները ժառանգությունում նախկինում, եւ Արմեն Մարտիրոսյան, եւ Ռուբեն Հակոբյան այն ժամանակ գլխավորապես, և վարչության շատ այլ անդամներ, այդ թվում և վարչության նախագահ Ռաֆ Հովհաննիսյան, եղել են մյուս մոտեցման կողմնակիցը, այն բանաձևի, որի մասին ես խոսեցի, և ես հասկացա, որ եթե անգամ քարյակի շրջանում ոչինչ չստացեց, այն ամենայնիվ դա ժառանգության նոր գիծն է, նոր ուղղությունն է, ժառանգությունը նոր փնտրտուկների մեջ է մտնելու այս առումով, և երկրորդ այդպիսի օրինակը թերևս Սասնածռերն էին, գախնիկ չի, ասենք Սասնածռերի մեթոդները, քաղաքական դաշտի բոլոր ուժերը գրեթե մերժել են, հա, այդ բռնությամբ և այլն ապստամբությամբ խնդիրներ լուծելու, բայց ասենք երկրորդ նույնատիպ փորձը դա է, պարզապես, քանի որ Սասնածռերը այնպիսի գործընկեր չէին ժառանգության համար, այդպիսի աղմուկ չբարձրացավ ժառանգության ներսում, թե ում հետ եք միանում։ Ես էլի չեմ անդրադառնում նրան, ում միանում են, նրանք լավն են, նրանք ծրագրերը լավ են, թե ոչ, խնդիրը նա է, որ բանաձևը սա էր, և ահա, երբ խորհրդանական ընտրություններում եկավ այդ պահը, որ արդեն պետք է որոշեն կամ միայնակ կամ ուրիշի հետ, անկեղծ ասած, միայնակ գնալու համար, ինչպես ժառանգությունը խոստովանեց, ռեսուրսներ չունի, համենայն դեպս այս բանաձևը կրկին ակտուալացավ, և սա վերինաշային տեսանելի ուղղություն է եղել ինձ համար։ Եվ այս խնդրի առաջ կանգնեց անցած տարվա ամռանը Անահիտը Բաղշյան, այս խնդրի առաջև կանգնեց Զարուհին արդեն տարի վերջին անցած, որքան էլ դրա նշանները լրագրողները շատերը չէին տեսնում, բայց Զարուհու կողմից տարածվող տարբեր տեսակի տեքստերը վկայում էին, որ կուսակցության ներսում կա խնդիր, ինչու պիտի ասենք Զարուհին իրարունից տարածեր քաղաքական գծին վերաբերող, ուրեմն քաղաքական գծին վերաբերող հայտարարություններ, մանիֆեստներ, ակնհայտ էր, որ խնդիր կա, գիծը շտկելու, դե Զարուհին իր կողմից փորձ կատարեց գոնե հասնելու այն որոշմանը, ինչին որ ինքը ցանկանում է, չստացվեց, այնպես որ ինձ համար վերնաշանի սպասելի է, ցավոտ է, և դրա համար ասենք էլի պիտի կրկնեմ այն միտքը, որ թերևս գոնե այն մարդկանցով, ովքեր ավելի վաղ հասկացանք այդ խնդրի մասին, և որոշում կայացեցինք վերադառնալ մեծ քաղաքականություն, խոսքը իմ և Անահիտ Բաղշյանի մասին է, բնականաբար այս որոշումը կայացրեցինք, որովհետև այն առավել մոտ է եղել մեր քաղաքական գծին։